Պարոն Մինասյան, ձեզ որ հարց են տալիս, ի՞նչ եք պատասխանում։ Պարլամենտարիզմի ոգին հուշում է նաև, որ հարց ու պատասխանը պարլամենտարիզմի ամենահիմնարար կանոններից մեկն է։ Պարոն Թունյանը ձեզ հարց տվեց, ասեց, պարոն Մինասյան, ի՞նչ խնդիր է լուծելու այս նախագիծը։ Եվ դուք չկարողացա, այ հիմա էլ տեղից խոսում եք, դա էլ պարլամենտարիզմի ոտնարման հաջորդ դեպքն է։ Ամենեն դեպս մեր մոտ այդ ավանդույթը չկա տեղից խոսելու։ Մի օգնեք, շպարգալկա մի տվեք, պարոն Խաչատրյան, պարոն Մինասյանը լավ կարողավ, իր տեղը պատասխան տա։ Արձանագրենք, պարոն Մինասյան, որ դուք չկարողացաք պատասխանել ամենահիմնարար հարցին, շատ պարզ, ի՞նչ խնդիր է լուծում այս նախագիծը։ Եթե խնդիր կիրառական պիտի լուծի, ապա դա քննարկելի է, բայց խնդիր չի լուծելու, խնդիրներ ստեղծելու է բազմաթիվ, մանավանդ այս իրավիճակում։ Եվ երկար բարակ չեմ ուզում խոսել, շատ բան է ասվել այս մասով, պարզապես ուզում եմ հիշողության թարմացում անել, հարգելի գործընկերներ, մեր իմ գործընկերները դա ասեցին, ձեր կողմից այդքան փառաբանված իշխանությունը, ղեկավարությունը լուծարեց Լեռնային Ղարաբաղը։ Այնպես որ սա մշտապես հիշեք, փոքրիկ շպարգալկաներ ունեցեք ձեր գրպաններում, երբ որ հիշեք, Մարկեսի բանը հիշում եք, չէ՞, 100 տարվա մենությունը, երբ որ հիշողությունները կորցնում են, վերջում գրում են քաղաքում, ամեն ինչ գրում են, որ հանկարծ չմոռանան։ Հիմա դուք գրեք, որ չմոռանաք ձեր համար, խնդիր չի լուծում։ Եվ գիտեք պրոբլեմը որն է, պարոն Մինասյան և հարգելի գործընկերներ, ձեր այս խոսույթի ընդհանրապես կարևոր է, որ մենք որպես ժողովուրդ, պետություն, որպես մարդիկ աշխարհի վերաբերյալ մեր քարտեզը համադրենք իրականության հետ։ Ձեր քարտեզը, քարտեզ և բարի ուղիղ իմաստով և մտածողության քարտեզը, իրականության հետ չի բռնում, այդ է պրոբլեմը։ Դրա համար դուք ժամանակավրեպ եք։ Դա ասենք մոտավորապես գիտեք որն է, որ ուզեք ասենք Երևանի Թումանյան փողոցից գնալ Տիչինա, ու ասենք մեքենայի նավիգատորով ուզեք գնաք, բայց ասենք մեծ հայքի քարտեզը ուզեք ներբեռնեք բանի մեջ, նավիգատորի մեջ, չի ստացվի, ուղղակի ուրիշ տեղ կգնաք, հասկանում եք։ Խնդիրը ձեր մտածողության և իրականության մեջ այնքան մեծ դիսոնանս գոյություն ունի, որ դուք չեք հասկանում նույնիսկ նախագծերը, որը այստեղ պաշտպանում եք, ոնց կարաք հիմնավորեք։ Այդ դրա համար հայտնվում եք այսպիսի իրավիճակում, բայց շատ պրակտիկ նպատակը որն է ձեր, որովհետև հասկանալի է քաղաքական, հիմա ավարտում եմ, քաղաքականապես հասկանալի է, նախաձեռնությունը եկել է, դուք այդ նարատիվի պաշտպանողն եք քաղաքական դաշտում, հիմա եթե չգաք այստեղ չպաշտպանեք, ժողովրդական լեզվով ասած կփչանաք, դրա համար եկել եք պաշտպանում եք, որ դեմք փրկեք, դա էլ ենք հասկանում, դա էլ է պարլամենտարիզմի դրսևորումներից մեկը, նորմալ է, շնորհակալություն։